Ավանդաբար ամեն տարի մայրաքաղաքի Չեխովի անվան թիվ 55 դպրոցում տեղի է ունենում տարեվերջյան գալա-համերգ, որի ժամանակ տարբեր կատարումներով հանդես են գալիս դպրոցի շնորհալի սաները։ 2016 թվականը նույնպես դպրոցի մեծ թվով սաների համար նշանավորվել է ստեղծագործական հաջողություններով, ընդհուպ հանրապետական ու միջազգային փառատոներում ունեցած մասնակցությամբ։ Հերթական գալա-համերգը տաղանդավոր սաներին լսելու և գնահատելու առիթ էր։ Քո երկինքը ծով է կապուտակ, դու կանաչ ես ու ծաղկում, ինձ ժպտում են արևաթափ, քո շենքերը վարդագույն։ Չեխովի անվան դպրոցում կազմակերպվող գալա-համերգը 6 տարվա պատմություն ունի։ Այդ տարիների ընթացքում այս գեղեցիկ նախաձեռնությունն իր մասնակցությամբ բովանդակել է նաև Կերամամարաց ընկերությունը։ Նվերների տեսքով ընկերության այս տարվա անակնկալը բաժին է հասել դպրոցի լավագույն երկու աշակերտի և մեկ ուսուցչի։ Շնորհակալության խոսք ունեմ ասելու։ Մեր հավատարիմ բարեկամ, մեր գալա-համերգների մշտական մասնակից Կերամամարացի ընկերություն, տնօրեն Աբրահամ Բունյաթյան, բեմ եմ հրավիրում ներկայացուցիչ Սիրան Հոսեյանին, համեցեք։ Կերամամարացի ընկերության անունից ողջունում եմ բոլորին, շնորհավորում եմ նման գեղեցիկ միջոցառման կապակցությամբ, մաղթում եմ, որ նոր ուսումնական տարին լինի արգասաբեր, նոր հաջողություններ, ձեռքբերումներ բերի բոլոր աշակերտներին և ուսուցիչներին։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել դպրոցի տնօրինությանը, որ մեզ հնարավորություն է ընձեռնում արդեն 3 տարի է ներկա գտնվել շատ գեղեցիկ ու շատ դրական միջոցառումներին։ Եվ իհարկե Կերամամարացի ընկերությունը, շարունակելով իր բարի ավանդույթը, նվերներ է պատրաստել դպրոցի լավագույն երկու աշակերտներին և լավագույն ուսուցչին, և մեծ սիրով ուզում եմ հանձնել նվերները Կերամամարացի անունից։ Կերամամարացի ընկերության կողմից տարվա խորհրդանիշը հանդիսացող աքաղաղը Կերամամարացի դիզայնով, փոքրիկ հուշանվերներ և իհարկե նվեր, որը կարծում եմ կուրախացնի բոլորին, մեր այսօրվա սերնդի բոլոր երեխաները իհարկե նախընտրում են սա, վերջին մոդելի Samsung Galaxy Tab։ Սիրանը մինչև վերջ ինտրիգը հասունացրեց։ Եվ այսպես Խնդրում եմ մեզ մոտենան 8 թիվ 6 դասարանի աշակերտուհի Անի Կամզալյանը, որը ցավոք սրտի այստեղ չի, և նվերը կհանձնենք նրա մայրիկին։ Համեցեք։ Եվ 8-ի 5 դասարանի աշակերտուհի Աննա Հովհաննիսյանը։ Աննա, համեցիր։ Եվ սիրով ուզում եմ հանձնել այս նվերը տիկին Միլենա Գևորգյանին։ Thank you.